որ իրավաչապության խնդիր գույցում չունի։ Իրավաչապությունը մի բանով է պայմանավորված։ Մենք գործ ունենք մի անձի հետ, որը ողջ կյանքը ռազմիկ է եղել։ Ուրեմն սկսած այն պահից, որ Թուրքիայում ծնվել, ապրել է, ուրեմն հետո տեղափոխվել, ուրեմն Ֆրանսիա սովորել եւ այլը, այդ բոլոր ճանապարհը ընդհանուր մինչեւ ուրեմն Արցախյան ճակատամարտ եւ հետագա կյանքը, նա միշտ եղել է պայքարի մեջ եւ միշտ ներկայացրել է մեր ժողովրդին, ներկայացրել է մեր ժողովրդի պատկերացումները, մեր ժողովրդի նպատակները եւ այլը, եւ դրա համար կռվել է անդադար լինելով այս առաջի գծում, այսպես ասեմ։ Եվ շատ դեպքերում, ասենք, վերցնենք միայն մի բան մարդու ճակատագրի հետ կապված, ասենք, թե ռազմաճակատի բանը, երբ որ դրա մի ձեռքում եղել է քինո խցիկը, մյուսում եղել է ավտոմատը, եւ դրա մասին բոլորը գիտեն, որ այդպես է, եւ ուրեմն հիմա ինչ որ մեկը ճղճին փոսակցություններ, անհետացություններ եւ այլ եւ այլը, սա դառնում է մեր կյանքում անընդունելի մի սյուժե։ Առաջի անգամ այս ողբերգական իրավիճակի հետ, ողբերգական իրով մեր նկարագրի հետ կապված, որովհետև հետևյալ բանը կա։ Այդ մարդիկ դաստիարակում են սերունդ։ Երբ որ մարդը անցնում է այդպիսի ճանապարհ, բոլորս էությունները, անհարթություններ եւ այլն ունենք, բայց դրա հիմնական էությունը նրա կյանքի դա չի եղել, ռազմիկ էությունն է եղել։ Եվ հիմա նա այդ բանը փոխանակ լուսաբանել, ցույց տալ, եւ ուրեմն այդ վերջին ուղիներ դառնալ լուսավոր հազարավոր մեր երիտասարդների համար, մեր ողջ ժողովրդի համար, մեկ է սկսում էս այսպիսի ճղճին բաներ։ Առաջի անգամ հանդիպեցի, երբ որ մահացավ Սիմոնյանցը, գեներալ Սիմոնյանցը, որը Հայաստանի մտավորականների ֆորումի ավականո անդամ է, եւ Սիլվա Կապուտյանի ու Հանդուրյանի մյուսների հետ միասին կյանքի վերջին տարիները ուրեմն քննդուկի մեջ էին երկրի խնդիրները, ուրեմն լուծելու հարցում։ Ինչ որ չափով գրամային փաստորեն, դա ընդդիմադիր տեսվածքներ, ընդհանուր վիճակին ընդդիմադիր էին, բայց նրանց հետ խոսում էին բոլորը եւ այլն։ Ազգային անվտանգության աշխատակիցներին արգելեցին իրենց նախկին ղեկավարի, ուրեմն հուղարկավորմանը եւ հոկեանիստի ներկայինեն։ Սա առաջին խայտառակությունն է։ Երկրորդը Ռաֆայել Ղազարյանի հետ կապված ակադեմիկոս։ Մահանալուց հետո ցանկություններ հայտնել, ուրեմն նույն Երևանում ամփոփել, որ աճն ամփոփել։ Բայց ինչ կատարվեց նրա հետ։ Մարդը, որ 5 տարի անցել է երկրորդ համաշխարհային պատերազմում, որ արցախյան պատերազմի ժամանակ բոլորը գիտեն, որ նա զինատեսակներ է ստեղծում եւ առաջի գծում այդ բաները փորձարկում։ Եվ մեկ էլ սկսվեց այդ ճղճի բաները, մինչեւ վերջ տարան եւ դուրս չտրեցին այդ բանը անել։ Ուրեմն սա սարսափելի անընդունելի ավանդույթ է։ Եվ ինձ համար շատ կարևոր է, որ եթե որևէ մեկը Սարգսիսի, ուրեմն ծառայած ծառայությունների, մատուցած ծառայությունների հարցում հարցական ունի, ասեմ շատ ավելի պատասխանատու եւ ճշգրիտ կդրեց ինձ պատվածքում Ղարաբաղի ղեկավարները, երբ որ քարիզում էր Բաքո Սահակյանը եւ ուրեմն նրա հետ միասին արգոց նախարարը Մասիթ Մայլանը, նրանք միասին այցելել են Արցախը Սարգսիսի հիվանդանոցում, Լեոնում, եւ ասել են, որ ամեն ինչով պատրաստ են, ուրեմն օգտակարներ, աջակից լինել, որ ապաքինվի, որ ոգի կարգի, որտեղ նա պետք է Արցախին, թե պետք է այն ժամանակ երբ պատերազմել եւ հիմա գալիք ինչ որ բաների համար, եւ պետք է, որովհետեւ նա անընդհատ սպասարկել է քաղաքական ասֆալեսը Ղարաբաղի, որ տասնյակ Թուրքիա, Պուտեր եւ այլ եւ այլ եվրոպացիներ նրա ուրեմն հնարավորություններով եկել են եւ նա ճշգրիտ քաղաքականություն է տարել։ Ինքը մենակ եւ արգոց նախարարություն արժե եւ արժե հապուցարայություն։ Այդ երկուսի պարտականությունները պաստորեն կատարել է անընդհատ կյանքում, սպասարկելով ուրեմն մեր ազգային նպատակները։ Եվ դրանից հետո Արցախը, ես գիտեմ, տեղյակ էր այս իրավիճակից, եւ Արցախում մեզ հավաստիացրեցին, որ հարցը կլուծեն։ Եվ հանկարծ Արցախի բոլոր հերապոստները անջատվեցին։ Մենք չենք կարողանում պատմել դրա հետ։ Դա մի դեպքում է միայն հնարավոր։ Մի դեպքում Բաքո Սահակյանի մեկ մարդ կարող է այստեղ ասել, որ քո խոսքը չի անցնում։ Եվ ես հույս ունեմ, որ այսօր այս հայտարարության ընթացքը կընդհատվի եւ մենք չենք ունենա այլևս շարունակության այս խոսակցության, որովհետեւ սա արդեն ամեն ինչից դուրս է եւ ոչ ոք չմտածի, որ այն թույլ է տրված Հայաստանում մարդ կերպարանքից դուրս գալ, անկախանից թե ինչ պաշտոն է զբաղեցնում հավաքային թե հանրապետության նախագահին։ Ես
կարծում եմ, որ ընդհանրապես անընդունելի բաներ կան, որ մենք պիտի պատկերացնենք Հայաստանի բարօրության, թեկուզ պատերազմի դաշտում, թեկուզ քաղաքապահպանելու պայքարող մարդկանց, սա մեր իշխանության պաստողներից է, որ մարդիկ, որոնք պայքարում են հանուն Հայաստանի բարօրության, հանուն Հայաստանի ապագայի, ակամայից հայտնվում են ընդդիմադիր դաշտում։ Այսինքն տղաներ, որոնք պիտի լինեին իշխանության, պետության կողքին, պիտի լինեին նաև իրենց բոլոր ներուժը պիտի կիրառվեր, օգտագործվեր Հայաստանի և Արցախի անվտանգության և նրան որպես պետականաշինության, այդ մարդիկ ակամայից դուրս են մղվում Լուսանցքից և իշխանությունների համար Լուսանցքից և դարձում են ընդդիմադիր դաշտում, փոխանակ նրանց հնարավորությունները օգտագործել պետականաշինության և ռազմական անվտանգության խնդիրներ լուծելու առիթներով։ Ես ինքս մահապարտների ճակատից եմ եղել, ոչնչացրել եմ հակառակորդի 2 զրահ մեքենա, ունեմ նախորդ նախագահի կողմից պարգևատրվել եմ արիության մեդալով, ունեմ նաև պաշտպանության նախարարության գերատեսչական մեդալներ և տարբեր, այդպես ասենք, մեդալներ, բայց ես ինքս չունեմ պատերազմի մասնակցի վկայական, որովհետև կարծում եմ, որ ես անձամբ Լեոնիդ Ազգազյանի ջոկատից լինելով նրա ջոկատի ներքո գործող Ալեքսանդր Թամյան կրտսերի փոքրիկ իքս ջոկատում, իքս ջոկատից որևէ մեկը վկայական չունի, որովհետև կարծում եմ, որ իմ մարդկային տեսակի ցածրը դիմել ինչ-որ մեկին, ինչ-որ բան ստանալու սա պետության խնդիրն է, որ հաշվառեն և մարդիկ, որոնք իրենց ծառայությունն են մատուցել հայրենիքի պաշտպանության, Արցախի ազատագրմանը, իրենք պետք է հաշվառեն և կանչեն և վկայականները տան, և ոչ թե մարդիկ ընդնեն և հետո հետ մահու կամ չգիտեն կյանքի օրոք հավաքագրեն, ինչ-որ նյութ վերցնեն, փաստաթուղթ տանեն։ Կարծում եմ սա ցածր է մեզանից յուրաքանչյուրի մարդկային տեսակից, ես ինքս երբեք չեմ դիմելու և մի օր կարող եմ դաստված ոչ մոտ ապագայում, մի օր նաև իմ ուղարկավորության ժամանակ նման խնդիրներ առաջանա, որտեղ կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդու համար, որ զենքը վերցրել է ոչ թե հանուն փաստաթղթի, այլ իր ոգուն ուղումով և հանուն հայրենիքի և հանուն Արցախի ազատագրման և վերամիավորման Հայաստանին, կարծում եմ յուրաքանչյուր մարդու տեսակի ցածր է դիմել, ասել, գիտեք, ես հիշում եք, որ այն ճակատում ես այնտեղ այն տանկը խփեցի, այնտեղ չգիտեմ ինչ եղավ, դե մի հատ վկայական տվեք, որ ես ունենամ, որ հետո գոնե թորնիկներից մոտ գլուխ կգովամ։ Կարծում սա ուղղակի լրջագույն բաստողում է և ես նախադեպը պիտի օգտագործվի, որպեսի պաշտպանության նախարարության սոցիալական բաժինը կամ գիտեմ ո՞ր գերատեսչությունն է պատասխանատու այս ամենի նկատմամբ, ես բացը լրացվի բոլոր նրանք և վստահաբար գիտենք, որ շքանշաններ են ստացել մարդիկ, որոնք մի օր անգամ ռազմական համազգեր չեն հագել, մի օր չեն ծառայել Հայոց բանակում, բայց ստանում են այդ գերատեսչության շքանշաններ, բայց մարդիկ, որոնք իրենց կյանքն են նվիրել, անգամ վկայական չունեն։ Եվ կարծում եմ, այս խնդիրը ժամն է լուծելու և որպեսի այս ցավոք սրտի այս տխուր ոլբերգական առիթը օգտագործի, որպեսի այդ խնդիրը լուծում ստանա և վաղը մյուս օրը նորից Ռաֆայել Ղազարյանի նման, մեկ ուրիշի նման վաղը էլի վստահաբար ավելի քան վստահ կարող եմ դիմել, վստահաբար կարող եմ ասել, որ անկեղծ փաստաթղթի համար չկրված, այլ գաղափարի իրենց ոգու կոչով կռվի մղված և զենք վերցրած մարդկանցից որևէ մեկը չի դիմել փաստաթղթի համար, ավելի քան համոզված է։ Եվ բնականաբար ստացվում է բնակալեզների մի ոմանք, որոնք կարող է 1-2 օրով հայտնվել են կռվի դաշտում և հետո գնացել սրան, խնդրել նրան մավարի չարել կամ ինչ-որ կաշառք տվել և ինչ-որ փաստաթուղթ են ձեռք բերել, պիտի թաղվեն Եռաբլուրում, վստահաբար կարող ենք ասել, որ Եռաբլուրում նաև անարժան մարդիկ կան թաղված, ցավոք սրտի։ Եվ մարդիկ, որոնք իրենց կյանքը նվիրաբերել են և ինչ-որ փաստաթղթեր, ինչ-որ ճրճին թղթաբանության հետևից չեն ընկել, որտեղ իրենց մարդկային, իրենց ասպետական տեսակից դա շատ ավելի ցածր է, հիմա այդ մարդիկ իրավունք ունեն
համփոփվելու իրենց մարտական ընկերների կողքին, իրենց այն շիրիմների մոտ, ինձ համար դա հավերժական խրամատներ են, որ մտել են տղեկը, իրենց վերջին խրամատը գտնելու հնարավորությունից զրկում ենք։ Կուզեի անդրադառնալ Սարգիս Հասպանյան երևույթին որպես ոչ միայն մարդիկ, այլ նաև որպես աննկուն մտավորական, և կուզեի նաև անդրադառնալ, թե ինչ մեծ դեր է ունեցել ադրբեջանական խսես փախստականների համագումարի միշակ բանաձևերի ձևակերպման առումով։ Սարգիսի հիվանդության օրերին և մահից հետո էլ մենք տեսնում ենք, որ հասարակ հայը նրան բնորոշումներ է տալիս աննկուն մարդիկ, լուսավոր մարդ, հայի հայտեսակ, ազգային արժհամակարգի պատվար։ Այո, այս բոլորը Սարգիսի մեջ կրում էր, և ինքը բարդ երևույթ էր, և ինքը ուներ ադեկվատ պատասխան և վարքագից բոլոր այն մարդկանց նկատմամբ, որոնք իրենց պահվածքով փոքրինչ կասկածիք տակ էին դնում ազգային արժեհամակարգ, նա չէր նայում իշխանամետ է այդ անձը, իշխանության ներկայացուցիչ է, չակերտավոր օպոզիցիա է, թե իրական օպոզիցիա է, մտերիմ իրեն մարդ է, ուղղակի համում ազգային արժեհամակարգի պաշտպանության որպես զգոն մի մարդիկ, ինքը իսկույն տեղ ներդնում, չնայելով որ այդ մարդկանց հետ իր հարաբերությունները կարող են սրվել, ինքը այո ազգային արժեհամակարգի շատ զգոն մարդիկներից էր։ Եվ այստեղ մի պահ էլ ուզում եմ շեշտել հետևյալը, որ իմ դիտարկումներից ես տեսել եմ, որ ազգայինը կրող անձը նաև համամարդկային է, որտեղ նրա մեջ ներդաշնակ են ազգայինն ու համամարդկային, այսինքն Սարգիսը լինելով ազգային երևույթ, ինքը նաև համամարդկային է, ինքը աշխարհի բնակիչ է, պատահական չէ, որ ինքը մեծ կապեր ուներ օտարազգի մտավորականների հետ, քուրդ, թուրք, գերմանացի, և այս առումով ինքը նաև շատ լավ հասկանում էր այդ ժողովուրդների խնդիրները։ Երբ որ մենք ծեծում էինք բազմաթիվ քաղաքական ու հասարակական գործիչների դռներ, որպեսզի գան ու փորձեն մեզ հետ աշխատել, այսինքն որպեսզի կարողանանք կայացնել ադրբեջանական խսես փախստականների համագումարը, մենք այսօր եզակի անձիկ մեր կողքին ունենք, դրանցից մեկը Սարգիսն է, որը ոչ թե մենք իր դուրն էին ծեծել, այնքն էլ եկավ, և լինելով իրոք հայի հայտեսակը, որ մարդ, որ ծնվել էր Ալեքսանդրետի սանջակում, մարդ, որ իր մանկությունից իր մեջ ցավ էր տանում, թե ինչպես մի օրում կաշարքով ֆրանսիացիները իր հայրենիքը վաճառել են Թուրքին, այդ ցավը ինքը կարողացավ փոխանցել մեզ, ինքը ցույց տվեց, որ մի շատ լավ մշակված, շատ լավ աշխատացրած սցենար, ինչպես Ալեքսանդրետի սանջակի անցումն էր Սիրիայից Թուրքիային, այսօր գործում է այսպես մի փաթեթի ձևով, որ կոչվում է մադրիդյան սկզբունք, ու ինքը մի շատ գեղեցիկ մի միջոցառման, մեր միջոցառման ժամանակ դահլիճը լեցուն էր, ինքը զուգահեռներով ցույց տվեց, որ ինչպես է մադրիդյան փաթեթը գործելու, և ինչպես է հայկական ազատագրված տարածքները, որի իրավատերը հենց ադրբեջանական խսեց հայերն են, սահուն անցնելու նորից Թուրքի ձեռը։ Այս առումով անշուշտ Սարգիսը և գիտելիք ուներ, և կարողանում էր այդ գիտելիքը իր վերլուծական մտածելակերպով և մատուցել մեզ, և դրանով իսկ աջակցել։